7 պատճառ, թե ինչ կլինի, եթե չգնահատես ժամանակդ և աշխատանքդ։ Մարդիկ կսկսեն սովորական ընդունել քո ջանքը։ Եթե դու քո ժամանակը և աշխատանքը չգնահատես, նրանք դա կընկալեն որպես բնական և անընդհատ կրկնվող բան։ Ժամանակդ կծախսվի ուրիշների նպատակների համար։ Երբ չկան դրված սահմաններ, ուրիշները հեշտությամբ լցնում են քո օրը իրենց պահանջներով։ Հոգնածությունը կաճի, իսկ աշխատանքը ոչ։ Շատ աշխատելն ու ճիշտ գնահատվելը տարբեր բաներ են։ Առանց արժեքի զգացողության ուժերդ կմաշվեն։ Կսկսես կասկածել քեզ։ Երբ մարդու աշխատանքը անտեսվում է, նա սկսում է մտածել, որ քիչ է անում, նույնիսկ եթե դա այդպես չէ։ Հնարավորությունդ կանցնի կողքովդ։ Եթե դու չներկայացնես քո արժեքները, ուրիշները միգուցե չնկատեն դա։ Տիեզերքը կկարդա քո վերաբերմունքը որպես նշան։ Եթե դու քո ժամանակին և տաղանդին վերաբերվես այնպես, ասես պետք չի, կյանքը նույնպես քեզ կպատասխանի, կտանի այնտեղ, որտեղ այն գնահատվում է։ Կուշանաս քո կյանքը կառուցելուց։ Ամեն անգամ, երբ քեզ վերջի տեղում ես դնում, դու հետաձգում ես այն կյանքը, որը արդեն կարող էիր ունենալ։ Երբ դու գնահատում ես քո ժամանակն ու աշխատանքը, կյանքն էլ է սկսում քեզ գնահատել լրիվ ուրիշ կերպ։